Հանրապետության կրթական բոլոր հաստատություններում մարտի կեսից ուսուցումը դարձավ հեռավար։ Շատ աշակերտներ, ուսուցիչներ ու ծնողներ այս ու այն կողմից տեխնիկա ու ինտերնետ հայթայթելով կարողացան մասնակցություն ապահովել։ Դասաprocessի ընթացքում ուսուցիչները էլեկտրոնային մատյաններում նույնիսկ գնահատել են աշակերտներին, բայց պարզվում է ապարդյուն։ Չնայած գնահատականից առավել գիտելիքն է, բայց տասնյակ տարիներ հենց սա է եղել կրթական համակարգի ու աշակերտներին մոտիվացնելու հիմքը։ Ու չնայած դեռ մոտ 1 ամիս կա դասընթացները շարունակելուն, բայց բազմաթիվ աշակերտներ արդեն իսկ հրաժարվել են հեռավար կրթությունից, քանի որ գնահատականները անցողիկ չեն։ Վստահ եմ, որ նախարարության որոշումից հետո բացակայողների թիվը կարող է հասնել 50-60%։ Բացի այդ, այնպես չի, որ այս դասերը շատ բարձր որակ են ապահովում։ Հայկուհին 4-րդ և 8-րդ դասարանում սովորող երեխաներ ունի։ Պատմում է, թե ինչքան դժվարությամբ է կարողացել տանը ուսուցման պայմաններ ապահովել։ Հատկապես 8-րդ դասարանցի որդին դասերի ժամանակ ակտիվ է եղել, հիմա հիասթափված է։ Ուսուցիչը ոնց որ պատժելու համար 7 ա դրել, մինչև 13-ը, երբ որ դպրոց էին գնում դեռ։ Դրանից հետո տանը եղած ժամանակ օնլայն դասերի ժամանակ ոնց որ բարձր գնահատականներով հիմա փակելա ցածր։ Հայկուհին ասում է, որ գնահատման այդ ձևը անարդար է, քանի որ օրինակ լավ սովորողներից շատերը կարող են զրկվել գերազանցիկությունից ու հակառակը։ Հայկուհու վրթովմունքը կիսում են շատ ծնողներ, նրանցից մեկը նույնիսկ հեռախոսազրույցի ընթացքում պատմեց, որ իր գերազանց սովորող երեխան մինչև հեռավար ուսուցում մի առարկայից ունեցել է 1-7 միավոր, ընթացքում շտկել է, բայց միևնույն է հաշվի չեն առել։ Երեխա ստրեսի մեջ է, որ իր դրանից հետո իր աշխատանքը հաշվի չի առնվելու, եւ հիմա իր համար այդ մի հատ 8-ը կարա որոշիչ լինի։ Եթե նախարարը այդ որոշումն էր կայացնում, թույլ տվեք ասել, որ դրա մասին պետք է խոսվել գոնե դասաprocessների ավարտին, որովհետև հիմա, երբ այլևս այդ գործոնը դուրս է եկել, շատերը մտածում են, լավ, էլ ինչ մասնակցենք այդ process-ներին, հատկապես որ ինքը պայմանավորված է բազմաթիվ բարդություններով։ Որոշումը զարմացրել ու զայրացրել է նաև ուսուցիչներին ու տնօրեններին։ Դժգոհությունը մեծ է, քանի որ հեռավար ուսուցման ընթացքում երակի աշխատանք են կատարել։ Այդ կերպ ինչու՞ չէ վնասել առողջությունը։ Նախ տեխնիկական խնդիրներ են առաջանում։ Տեսախցիկը միանում է, մյուսինը անջատում է, մինչև մյուսինը միացնելը տալիս է, մյուսինն անջատվում։ Միած սարսափելի էներգիա կլանող իրավիճակա։ Պետք է ստեղծել միասնական բազա այդ դասընթացների համար եւ երեխաներին հնարավորություն տալ ուսուցչի հետ շփվել եղած հարցերի շուրջ, իսկ հիմնական այդ դասալսումը կազմակերպել ավելի բարձր որակի, ավելի մշակված դասընթացների միջոցով։ Մարզային դպրոցներից մեկի տնօրենը, որը նաև դասավանդում է, պատմում է, թե ուսուցիչներից մի քանիսը նույնիսկ գյուղից գյուղ են տեղափոխվել, որպեսզի ինտերնետ ու համակարգիչ ունենան իրենց աշակերտների համար լիարժեք դասաprocess ապահովելու համար։ Ոչ թե արածից են դժգոհ, այլ չգնահատված լինելուց։ Հիմա իրոք շատ աշակերտներ արդեն միջև այս ավարտականը արդեն էլ չեն էլ բանանի, չեն էլ մտնի, ուսուցչին չեն էլ ծանրաբեռնի եւ այդեն չառունակ։ Հարավար կրթությունը իրականացվել է շատ մի զուտ, շատ բարձ պատճառով, հա, որպիսի երեխաները ստանան գիտելիք։ Որոշակի խնդիրը առաջանում, որ ուսուցիչը աշակերտին ասել է, որ դու շատ լավ ես պատրաստվել այսօրվա դասին եւ ես քեզ նշանակում եմ 9։ Պաշտոնապես հեռավար դասի ժամանակ հայտարարել է։ Եվ հիմա պետությունը ասում է, որ այդ 9-ը, որ հայտարարել ես հարգելի ուսուցիչ, ես չեմ ճանաչում։ Շատերը փաստում են, որ փետրվարին եւ մարտին դպրոցներում հաճախելիությունը քիչ է եղել սեզոնային հիվանդությունների պատճառով, իսկ հեռավարի ընթացքում ավելի մեծ աշխատանք է արվել։ Երեխա կար, որ պարապում էր իսկապես առավոտյան 9-ից մինչև ժամը 3 պարապել է, արտերձ զանգել է, հարցեր եմ տվել, ինքը պատասխանել, ինքն է հարցեր տվել։ Նախարարության հանրակրթության վարչության պետ Աշոտ Արշակյանը ասում է, արդեն պետք է խոսել գիտելիքի, ոչ թե գնահատականի մասին։ Միաժամանակ նշում, որ տարեկան անբավարար գնահատական ունեցողը ուսուցչից կստանա առաջադրանք եւ ստացած գնահատականով կփակվի տարին։ Տարին ամփոփելու հետ կապված կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը ինչպիսի որոշում էլ որ ընդուներ, նա չէր կարող բավարարել բոլոր աշակերտների կամ ծնողների ցանկությունը։ Եթե հաշվի չենք առնում, լավ, այդ մի ամիսն է հաշվի չառնենք, որովհետեւ դա անապսնավետ մի ամիս է, եւ որ բացակայությունները շատ էր, երբ որ ծրագրերը թերի էր, երբ որ գրավորները թերի էր։ Երբեմն ինչ-որ գործիքներ են պետք երեխաներին մոտիվացնելու համար, եւ շատ երեխաների դեպքում այդ գործիքը հենց
թվանշանն է։ Դա իհարկե լավ չէ, բայց այս պահին այլ տարբերակ չկա։ Նախարարությունում ընդգծում են, որ որոշումն ընդունելիս պարտավոր էին հաշվի առնել նաև այն 20% աշակերտներին, որոնք ինչ-ինչ պատճառներով չեն մասնակցել հեռավարուսուցմանը։ Իսկ մասնակցածներին և նյութը յուրացրածներին տեղեկացնում են, որ նյութերը նորից կրկնելու անհրաժեշտություն չեն ունենա։ Իսկ հետաքրքիր է, թե ինչպես պետք է նշված 20%-ը լրացնի բացը։ Պետք է նայել մասնակցությունների թվին, պետք է նայել գնահատականներին, համադրել դրանք նախկինում եղած գնահատականների հետ, և եթե մենք համոզվենք, որ ընդհանուր միտումը շատ բացասական չէ, այն իմաստով, որ մի աշակերտով լավ էր սովորում, իր առաջադիմությունը չի ընկել զուտ այն պատճառով, որ առցանց են դասընթացները տեղի ունենում և կտրուկ փոփոխություններ չկան, միանշանակ պետք է այդ գնահատականները պահպանել։ Պարզ է, որ քննությունները չեղարկվել են համավարակի տարածումը կանխելու պատճառով, բայց ինչպես նշում է կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը, գուցե առանձին դեպքերում փոքր խմբերով և համապատասխան պայմաններն ապահովելով քննություններ անցկացնելը խնդիր չառաջացներ։ Նա տարօրինակ է համարում նախարարության մեդալակիրներին վերաբերող որոշումը։ Առաջարկվում է քննությունը հանձնել 1 տարի հետո, այն դեպքում, երբ որ այդ մեդալի թեկնածուների մի մասը 1 տարի հետո կլինեն բանակում, մյուս մասը գուցե Հայաստանից դուրս։ Ի վերջո այս 1 տարում նրանք կարող են ինչ-որ բաներ մոռանալ։ Հեռավար ուսուցումն ինչ խոսք դրական ազդեցություն է ունեցել և աշակերտների և ուսուցիչների համար, որոնք այս ընթացքում սովորեցին կրթելու և կրթվելու նոր գործիքակազմ կիրառել։ Իհարկե, հեռավարը չի կարող փոխարինել առկա ուսուցմանը, բայց հետագայում այս ձևը անհրաժեշտության դեպքում նախարարությունը կկիրառի, իսկ նման ուսուցման ծրագրի արդյունավետությունը դեռ գնահատման կարիք ունի։ Դա մենք տարին ամփոփելուց հետո արդեն կոնկրետ վերլուծություն կկատարենք և կհասկանանք, թե ինչ ծավալների մասին է խոսքը և կամ առհասարակ ըստ առարկաների յուրաքանչյուրը ինչ ծավալ է յուրացրել կամ բաց թողել։ Տարին ցածր գնահատականով փակած հուսահատ աշակերտներին նորից ժամերով համակարգչի առաջ կրթվելու նպատակով նստեցնելու համար ծնողները պետք է նրանց մոտիվացնելու նոր ձև գտնեն։ Հերբնե Բաղդասարյան, Վահան Գուլոյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։